Հաշվառնելով, որ խնդիրն առնչվում է նույն այսօրվա ազգային ժողովի նիստին քվեարկությանը, հանրությանը լիակատար տեղեկատվություն տրամադրելուն, այս խորհրդարանի աշխատանքները սկսելու առաջին իսկ օրվանից հասարակությունը սահմանափակումներ արձանագրեց ամբողջական տեղեկատվություն ստանալու համար, երբ որ ազգային ժողովի դեռ նախկին ղեկավարությունը Հանդինս ազգային ժողովի նախագահի պաշտոնակատար Ալեն Սիմոնյանի սահմանափակումներ մտրեց լրագրողների ազատ տեղաշարժի լուսաբանման լիակատար հնարավորություններից զերկելու հարցում։ Լրագրողական բազմաթիվ կազմակերպություններ, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանը, հանգամանալից ներկայացրել են այն բոլոր հիմնավորումները, որը վկայում է, որ այս սահմանափակումները տեղին չեն և խանգարում են հանրության լիակատար տեղեկատվություն ստանալու ազատությանը։ Երեք ևս մեկ հայտարարակ դեպք արձանագրվեց Պանորամայի ֆոտոլրագրող Լիլիան Գալստյանի մուտքը արգելելու, տևական ժամանակ արգելելու համար, որը ուղղակի հայտարարակ երևույթ է Հայաստանում խոսքի ազատության, հանրության կողմից տեղեկատվության ստանալու իրավունքների սահմանափակման հարցում։ Վերջ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ,